Հայաստանի մշակույթի նախարարության եւ բարերար Նորայր Խաչատրյանի միջև ձեռք բերված համաձայնության շնորհիվ այս տարվա հոկտեմբերից նոր վարագավանքում հիմնանորոգման աշխատանքներ են ընթանում։ Դրանք սկսվել են Վանական համալիրի գլխավոր Սուրբ Աստվածածին եկեղեցուց։ Վերականգնման աշխատանքների ղեկավար ճարտարապետ Մերի Դանիելյանի խոսքով քայքայված են հատկապես Սուրբ Աստվածածնի ճակատի վերին հատվածները։ Վանքի վեղարը տարիներ առաջ վերականգնվել է աղյուսով, ինչի հետևանքով ջրերը լցվել են թմբուկի պատի մեջ ու վնասել այն։ Եկեղեցին հիմնականում ամբողջական է, քայքայված են միայն հատակները, բեմի հատակը։ Գուցե ինչ-որ ժամանակ, երբ որ վնասվել է եկեղեցին և վերականգնման առիթ է եղել, այդ մեծ զանգվածներ ընկել են այդ հատվածներում և դրանք հատակը նիշը իջած է այդ հատվածներում և շատ անհարմար է քայլելու համար։ 12-րդ դարում կառուցված համալիրը, որ գտնվում է Տավուշի մարզի Վարագավան գյուղից 3 կիլոմետր հարավարևմուտք, Անտառապատ լեռան լանջին, կառուցված է տեղական դեղին կապույտ կարմիր և կանաչ վելզիտից, բնության հետ ներդաշնակ կապ ստեղծելու համար։ Ճարտարապետի խոսքով չափագրական աշխատանքները Վարագավանքում սկսվել են դեռևս 1982 թվականին, այն ժամանակ Տիկին Մերին Տավուշ արվեստանոցի ղեկավարն էր։ Շինարական աշխատանքներ սկսվեցին այնտեղ 91-92 թվականներին, այն վատ պայմաններում, երբ որ այդ տարածքներում, գիտեք, նաև Վազաշենում բանում պատերազմական վիճակ էր և հնարավոր չէր գնալ։ Այնտեղ չեմ իմանում, շինարարը տվել էր ինչ-որ մի ֆիզիկի, որը լավ ձեռքի շնորք ուներ և նա դամբարանի հատվածի այդ առաջի հարկի պատերի վերաշարի աշխատանքները իր միջոցով է կատարված, չնայած քարի ընտրությունը մի քիչ սխալ է եղել։ Քարի հայթայթման խնդիր այսօր էլ կա, քանի որ չկա մի կառույց, որը հնարավորություն կտար գտնելու նման գունային գամայով քարհանք։ Այդուհանդերձ Տիկին Մերին ամուսնու ճարտարապետ Էդուարդ Գրիգորյանի հետ կփորձի Սուրբ Աստվածածնում պահպանել քարի գունային այն կոլորիտը, որն ունեցել է եկեղեցին հնում։ Նոր վարագավանքի վերականգնումն ընթանում է նախապես կազմված նախագծի համապատասխան, որն արժանացել է Մշակույթի նախարարության գիտամեթոդական խորհրդի հավանությանը, ապա հաստատվել Մշակույթի նախարարության հուշարձանների պահպանության գործակալության կողմից։ Շինարարությունն իրականացնում է նախարարության կենտրոն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Վարագավանքի վերականգնման խնդիրների մեջ ահագրգռվածություն ունի մեր Հայաստանի Հանրապետության նախագահը, որովհետև գարնան ամիսներին այնտեղ հանդիպում եղավ, մենք ներկայացրեցինք նախագիծը, ինքը նախագահը շատ մեծ հույսով է, որ ամբողջ վանքային համալիրը վերջնականապես կվերականգնվի։ Աշխատանքները ձմռան ընթացքում կդադարեն և կվերսկսվեն 2013-ի գարնանը։ Առայժմ ֆինանսական միջոցներ հատկացված են միայն Սուրբ Աստվածածնի վերականգնման համար, իսկ համալիրի Սուրբ Նշան եկեղեցու և երկու գավիթների վերանորոգումը կսկսվի, երբ ֆինանսավորում լինի։ Վիկտորիա Կարապետյան, Ռոբերտ Խարազյան, Եկեղեցական կյանք։Այսօր Սուրբ Դավիթ Մարգարեի և Հակոբոս Տիառնեղ Փայլառաքյալի հիշատակության օրն է, Սուրբ Ծննդի նախորդող 4 ավակտուներից առաջինը։ Արմավիրի թեմի արդի մեջ գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցում տոնի արդիվ պատարագ է մատուցում համայնքի հոգևոր հովիվը՝ Տեր Ներսես Քահանա Ռուշանյանը։ Երկու սրբերը միասին են տոնախմբվում խորհրդանշելու հին և նոր ուղտերի միաձուլումը քրիստոնեության մեջ։ Դավիթը Քրիստոսի նախահայրն է, ըստ մարմնի, իսկ Հակոբոսը նրա եղբայրը, ըստ մարմնի։ Դավիթ Մարգարեն հինգտակարանի ամենամեծ և ազդու դեմքերից է, սաղմոսած գրքի հեղինակը։ Աստվածաշունչմայծյանը նրան նկարագրում է որպես իմաստուն, ճարտասան և գեղեցկադեմ տղամարդ։ Տակավին պատանի նա Աստծո զորությամբ աղթում է հսկա Գողիաթին, իսկ Սավուղի մահից հետո դառնում է Իսրայելի թագավորը և հիմնում Երուսաղեմ քաղաքը։ Սուրբ Հակոբոս Տիառնեղբայրը նախնական եկեղեցու տիրական դեմքերից է և Երուսաղեմի առաջին եպիսկոպոսը։ Երբ հալածողները հրամայում են առաքյալին բարձրանալ աշտարակի վրա և չարախոսել Հիսուսին, փոխարենը նա աշտարակի բարձունքից վկայում է այն Հիսուսի մասին, որը նստած է Աստծո աջ կողմում և գալու է արդարությամբ դատելու աշխարը։ Նրա քարոզով շատերը հավատքի են գալիս, բայց ուրիշները սրբին աշտարակից վայր են նետում։
Նշան Աբասյան, Գուրգեն Ջանիբեկյան, Եկեղեցական կյանք։Մեկ տարի առաջ այս օրերին Փարաքարի Սուրբ Հարություն Եկեղեցու սրահում կայացավ մանանաճրագրի առաջին քննարկումը։ Այսօր արդեն Սուրբ Հարություն Եկեղեցու երիտասարդաց միությունը եւ մանանաճրագրի մասնակիցները հավաքվել էին տոնախմբելու ճրագրի առաջին տարեդարձը։ Ամեն ինչ սկսվեց Սևանավան կուխտագնացությունից, երբ երիտասարդները ծանոթացան Արսեն Սարգսակյանի հետ։ Երբ որ մանանան եկավ, մենք զգացինք, թե ինչներ պակաս։ Մեզ պակաս էր այդ ընկերական սերն ու ջերմությունը, մեզ պակաս էր ստաբիլ քննարկումները ամեն կիրակի, նույն ժամին, նույն օրը, նույն վայրում, մեզ պակաս էր մայր աթոռի հետ այն սերտ կապը, որ այսօր մենք ունենք։ Սկզբում մանանաճրագրի մասնակիցները 10 էին, այսօր արդեն մոտ 40-ն են։ Նրանց համար երիտասարդական քրիստոնեական ծրագիրը դարձել է Աստված ճանաչողության կարևոր մի աղբյուր։ Մանանան մեզ համար երկրորդ ընտանիք է դարձել եւ հնարավորություն տվել լավ ընկերներ ձեռք բերելու, ասում են մասնակիցները։ Երիտասարդները ստացել են այն գիտելիքները եւ շարունակում են ստանալ այն գիտելիքները, որոնցով կարող են իրենց հետագա կյանքը հոգեոր դաշտում ավելի կազմակերպված ձևով ներկայացնել և կազմակերպել իրենց նաև ընտանեկան կյանքը հոգևոր հենքի վրա։ Փարաքարի մանանացիներին շնորհավորելու էին եկել թեմի տարբեր երիտասարդաց միություններից ու մանանաճյուղերից։ Բեմում այգեկի երիտասարդաց միության անդամներն են։ Պարզվեց, Տաթև Պետրոսյանը ոչ միայն լավ պարում է, այլև նկարում ու ասեղնագործում։ Մանանաճրագրին մասնակցում է ոչ միայն Փարաքարում, այլև Երևանի մի շարք եկեղեցիներում ու Էջմիածնում։ Մեզ ցույց է տալիս իր և ճրագրի մյուս մասնակիցների ձեռագործ աշխատանքները, որոնց մեծ մասը միջոցառման ընթացքում վաճառվեց։ Երիտասարդների ձեռնարկին միացել էր նաև Հայաստանի Աստվածաշնչային ընկերության Փարաքարի գրախանութը, տրամադրելով հոգևոր գրականություն։ Ցուցահանդես վաճառքից ստացված ողջասույթն ուղղվելու է Սուրբ Հարություն եկեղեցու հովության ներքո գտնվող գյուղերի սոցիալապես անապահով ընտանիքներին։ Վիկտորիա Կարապետյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։ Մոսկվայի հայորդաց տուն հայեցի դաստիարակության կենտրոնն ամեն տարվա նման հանդես եկավ տարեմուտի ծրագրով։ Սերաֆիմովիչի անվան մշակույթի տան դահլիճում հայ մանուկների հետ զրուցում ու կատակում էին կենտրոնի Գավիթ թատրոնի դերասանները, ովքեր մարմնավորում էին տարբեր ժամանակների ու ազգերի հեքիաթների հերոսներին։ Հատկապես զվարճալի էր, երբ արկածասեր Մյունհաուզենի եւ ամենակարող Ալադինի հետ իր ուժներ չափում ուստիանին մշտապես ուսացող Քաջնազարը, ում օգնությամբ էլ ի վերջո չարագործ աղջիկների ձեռքից ազատվում է սիրելի ձմեռ պապը։ Ի մոտ շատ լավ աստացում է դա ուրախ բարի դերերը, որովհետև ես կյանքում էլ այդպես միշտ այդպես բաց եմ, ուրախ եմ, դրա համար այդ դերերը միշտ ինձ են տալիս։ Ես չարի դեր եմ խաղացել եւ ինչպես միշտ բարին հաղթում է չարին, եւ մենք հորդորում ենք երեխաներին բարի լինել։ Երեկոյի ընթացքում ելույթ ունեցան նաև կենտրոնի ստեղծագործական խմբերը՝ Օվսաննա երգչախումբը, Նորահրաշ համույթը, Կոչնակ դոհոլահարների ու Ծիրանի դուդուկահարների խմբերը, Հայասապարի համույթը։ Հայմանուկ նաղոթեց հայերեն, պարեց ու երգեց հայերեն։ Ուրեմն մատաղ սերնդի մեջ առողջ ու կենթանի այն ոգին, որ օտարության մեջ պետք է պատվով ու փառքով կրել նախնյաց սուրբ արժեքները, ասաց Եզրաս Սրբազանը։ Մաղթանքս է, որ այս գիտակցությամբ, որ այս արժանապատվությամբ, հավատքով ու սիրով գա նոր տարի, դառնա օրհնյալ տարի աշխարհի համար, հայ ազգի համար, սփյուռքահայ հայության համար, եւ մեր ազգի զավակները լցվեն հավատքի սիրով, նրանց կյանքը շաղախվի աստվածահաճոյ գործերով։ Սրբազան նորնության խոսք ասաց կենտրոնի մանկավարժներին, նաև մշտական բարերարներին, ովքեր կարևորում են սփյուռքում հայ մանուկի հայեցի դաստիարակության գործը։
Արագածոտնի թեմի առաջին կիրակնօրյա դպրոցը բացվել է Սաղմոսավանքում։ Հենց այդ դպրոցի օրինակով հետագայում դպրոցներ բացվեցին նաև Մուղնի, Կարբի, Օհանավան և Ուշի գյուղերում։ Այսօր արդեն հարյուրավոր երեխաներ են հաճախում այս դպրոցներ, իսկ յուրաքանչյուր տարեվերջին ամփոփում են իրենց ձեռքբերումները։ Հանդիպման վայրը միշտ օշականն է եղել։ Այս տարվանից սկսած քահանաների խնդրանքով տարեվերջյան միջոցառումները կանցկացվեն գյուղերում։ Երեխաները կարբիում են, մասնակցում են Սուրբ Պատարագին, այնուհետև դպրոցի դահլիճում տոնական միջոցառման։ Կիրակնօրյաներում 1-ից 11-րդ դասարանների աշակերտները բացի քրիստոնեական դաստիարակության դասերից նաև երգի, պարի, ասեղնագործության ու թատրոնի դասեր են առնում։ Երաժշտական այս խումբը նոր է ձևավորվել և այս կատարումը հատուկ հյուրերի համար է պատրաստել։ Գրեթե բոլոր խմբակներին հաճախել եմ ու ամեն տեղից մի բան վերցրել եմ, հիմա գիտարի խմբակին եմ հաճախում, արդեն 1 տարի է, բայց արդեն կարողանում ենք լավ նվագել գիտարի վրա։ Շատ կարևոր է այս կիրակնօրյա դպրոցների առկայությունը մեր կյանքից ներս, որպեսզի փոքր տարիքից մենք մեր երեխաներին, երիտասարդներին, պատանիներին կարողանանք փոխանցել այն միտքը, որ հավատքը միայն տեսություն չէ, հավատքը դա կյանքի մի ձև է, շարունակական որոշակի կանոններով, որով ամեն մի հավատացյալ պարտավոր է ապրել այդ կյանքի օրենքներով։ Գիրակնորյա դպրոցների աշխատանքը վերահսկում է Արագածոտնի թեմը։ Ամիսը 2 անգամ ուսուցիչների, նաև յուրաքանչյուր տարածաշրջանի քահանաների հետ տեղի են ունենում հանդիպումներ ու քննարկումներ, որոնց ընթացքում խոսվում են ոչ միայն թերությունների ու բացթողումների, այլև նոր ծրագրերի ու առաջարկների մասին։ Որպես կանոն հայ առաքելական եկեղեցու տաղավար բոլոր տոներին նախորդում են պահոց օրերը։ Սուրբ Ծննդյան տոնի պահքը սկսվում է դեկտեմբերի 29-ի երեկոյան ժամերգությամբ։ Քրիստոնեության վաղ շրջանում Սուրբ Ծննդյան տոնի համար սահմանված էր պահքի երկարատև շրջան, որը տևում էր 50 օր, կոչվում էր հիսնակաց։ Այս հիսնակաց մեծ պահքը բաժանվեց 3 հիմնական շաբաթապահքերի, որով հավատացյալը նոյեմբեր 18-ից սկսած 3 շաբաթ շարունակ անկախաբար իրարից հնարավորությունն խորհրդացելու Քրիստոսի Սուրբ Ծննդյան մասին, եւ այս վերջին շաբաթը դառնում է վերջին մասը այդ հին եւ ավանդական պահքի։ Լեռան քարոզում Քրիստոս պահքի մասին ասում է. «Երբ ծոն պահես, օծիր քո գլուխը եւ լվա քո երեսը, որպեսզի չերևաս մարդկանց ծոն պահող, այլ քո հորը գաղտնաբար, եւ քո հայրը, որ տեսնում է, ինչ որ ծածուկ է, կհատուցի քեզ»։ Պահոց օրերը կարևորվում են նախ եւ առաջ հոգեվոր պահեցողությամբ։ Կերակրից հրաժարվելն առանց մեղքից հետ կանգնելու անօգուտ է, ասում են հոգևոր հայրերը։ Առավել կարևոր է հոգեպես պայծառակերպվելը, մեղքերից հրաժարվելը, ապաշխարելը և Հիսուսի փրկչական մարմնին ու արյանը հաղորդակցվելը։ Բնականաբար ուշադրություն է դարձվում հատկապես մեր օրերում կերակրի պահքին, որովհետև գիտենք նոր տարվա ճոխսեղանների կողքին անտարբեր մնալը մի քիչ դժվար է լինում հավատացյալի համար, որովհետև այս մեկ շաբաթը, որ մենք սովորաբար եկեղեցու ավանդության մեջ շաբաթապահք ենք անվանում, ամենակարճ միջոցն է, հնարավոր կարճ միջոցը պահք սահմանելու, որով հավատացյալը մի տեսակ պետք է իր սովորություններից, վատ սովորություններից, նախ և առաջ առանձնության և խոկումի պահեր ապրելու իղձով պետք է նախ և առաջ կենտրոնանա հիմնական իր առաքելության վրա, իբրև քրիստոնյա, որը աղոթքը տիրոջ հետ։ Պահքը կլուծվի Սուրբ Ծննդյան նախընթաց օրը, հունվարի 5-ի երեկոյան, երբ եկեղեցում մատուցվում է ճրակալույսի Սուրբ Պատարագ ու տրվում է Սուրբ Ծննդյան ավետիսը։ Այդ օրը հավատացյալները հաղորդություն կստանան, իսկ երեկոյան եկեղեցում վառած ճրակներից աստվածային լույսն ու եկեղեցու օրհնությունը կտանեն իրենց ընտանիքներ։ Վիկտորիա Կարապետյան, եկեղեցական կյանք։ Դեկտեմբերի 25-ին, երեքշաբթի օրը, ժամը 18:00-ին, Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցում տարեվերջյան խոկման արարողությունն է։ Այս բաժակը հեռացրու ինձանից քարոս թեմայով կխոսի Արարատ հոգևոր միության հովիվ Տեր Հակոբ Քահանա Խաչատրյանը։
Աղոտք խոկում, հոգևոր երգեր Արարատ երգչախմբի ներկայացմամբ, դեկտեմբերի 25-ին, երեքշաբթի օրը, ժամը 18:00-ին։